19-ի դեպքերից հետո շատ դժվար էր հավատալ եւ պատկերացնել, որ նման կոլապսային իրավիճակ կստեղծվի, ինչքան էլ որ կանխատեսում էինք, բայց իսկապես ոչ ոքս չէինք պատկերացնում։ Այդ իսկ պատճառով շատ տարբեր խմբեր փորձեցին մոբիլիզացնել իրենց ուժերը եւ ամեն մեկն իր հերթին փորձեց որևէ օգտակար գործով զբաղվել, եւ ես եւ իմ թիմը որոշեցինք, որ մենք կարող ենք կազմակերպել նման լավ միջոցառում, որովհետեւ ունենք այս ոլորտում փորձ։ Միտքը հենց առաջացել է բոլորիս մոտ սեպտեմբերի 29-ին, անմիջապես անցել են գործի եւ իզարմանես մեզ արձագանքը եղել է բավականին մեծ։ Մենք նման հոսք եւ նման արձագանք չէինք ակնկալում, ճիշտն ասած։ Ինչ վերաբերվում է գործընկեր կազմակերպություններին, ներկայացված են 54 կազմակերպություններ, որ պտտվեք կարող եք արդեն ծանոթանալ իրենց։ Ունենք 2000 եւ ավելի հաստիկներ, դա ընդհանրական թիվն է։ Ոլորտները բավականին տարբեր են, հորեկա ոլորտից սկսած IT ոլորտ, պետական համակարգ, գեղեցկության ոլորտ։ Այստեղ հիմա փնտրում եմ աշխատանք հարազատներիս ամուսնուս համար, քանի որ ես Թումոյի աշխատակից եմ, Ստեփանակերտից, հիմա ֆիզարձակուրդում եմ։ Ամուսինս մասնագիտությամբ սովորել է կառավարության, կառավարիչ, ավելի շուտ։ Հիմա փնտրում ենք աշխատանք իր համար, փնտրում եմ աշխատանք հայրիկիս համար, կահույքագործայինքը, մայրիկը զբաղվում է հրուշակեղենով, հիմա բոլորին աշխատանք է պետք, փորձում ենք հնարավորինս համապատասխան գտնել, որպեսզի տեղավորվենք արդեն այս աշխատանքին։ Ես մաթեմատիկի ավարտել եմ Երևանի մանկավարժական ինստիտուտը, միաժամանակ տնտեսագետ, տեղափոխվել եմ Ղարաբաղից, բարձր որ փնտրում եմ աշխատանք։ Ստեղ ամբողջ ընտանիքով ենք, տեղավորվել ենք Փարքասում, մնում աշխատանք գտնենք։ Մենք Դասավանդիր Հայաստան կրթական հիմնադրամն ենք, առաջարկում ենք արցախցիներին երկամյա մեր ծրագիրը, ուսուցիչների առաջնորդության զարգացման ծրագիրը, որը իրենից ենթադրում է դպրոցներում, հանրակրթական դպրոցներում մարզերի աշխատանք 2 տարով ծրագիր, հա, 2 տարով։ Մեր ընկերությունը բաշնանում մասնագիտացած ռեստորանային ոլորտում, հարակից ունենք առաքման կենտրոն եւ մեր արտադրությունները Կատնամթերքի եւ մթերքի ոլորտներում։ Ըստ դրա էլ արդեն բոլոր աշխատանքները կապված են այդ ոլորտների հետ։